հաղ պատկայարանում ապրում է երկու ընտանիք, և ևս երկու տուն ձմռան ամիսներին կողպվում են։ Մինչև խորհրդավոր այս բնակավայր հասնելը, պետք է անցնել դեպետի լայնքով ձգվող փայտե ճոճվող կամրջակով։ Բնակավայրը մայրուղու դիմաց է, բայց այստեղ հասնելու համար գնացքի ռելսերով քայլել է պետք։ Ինչևէ, հասնելով բնակավայր, բնակիչները զարմանում են, թե ինչու են քիշել իրենց, քանի որ ըստ իրենց բնակավայրը համարվում է տարածաշրջանի քիչ բացահայտված անկյուններից մեկը։ Լեռների ու ձորերի արանքներում ծվարած փոքր բնակատեղին հաղպատ կիսակայարանն է, որն իր անունն ստացել է երկաթուղու շնորհիվ։ Ճիշտ է, վերջին մեկ տարվա ընթացքում կայարանն այլևս չի գործում, բայց բնակիչները շարունակում են մնալ ու շենացնել նախնիներից ժառանգած բնակատեղին, որը հիմնադրվել է դեռ ցարական Ռուսաստանի կառավարման տարիներին։ Տիկին Սեդան 30 տարի առաջ Մարնեուլի շրջանից հարս գալով լորի չէր էլ պատկերացնի, որ կարող է մշտական բնակություն հաստատել քաղաքի աղմուկից կտրված այս փոքրիկ անկյունում։ Ինչ կարող էր անել, ամուսնու աշխատանքներ երկաթ գծում, ինքն էլ հարմարվեց սուղ պայմաններին, ջուր չկար, գազ չկար, անգամ նորմալ ճանապարհ չկար, ասում է։ Երեխեքն ասում են դուրս գանք, ես ասում չէ, սա ինձ մամի հարազատ տուն, հարազատ անկյուն, միջև իմ կյանքի վերջը ստեղ։ Զբաղվում եմ իմ անասուններով, հողագործություն եմ անում, կարտոշկ եմ ցանում, լոբի եմ ցանում, վարունգ եմ ցանում, ամառվա սեզոնին մեծ մասը համարյա բաղչից եմ պահածոնները անում։ Տիկին Սեդային վստահաբար կարելի է համարել կայարանի էսթետիկ գյուղատնտեսության հիմնադիր։ Նրա աճեցրած բանջարեղենը հաճելի է և քիմքին, և աչքին։ Տեղի մշտական բնակիչները գնացքների ականջ խլացնող սուլոցների հետ հաշտ են ապրում, անգամ հարազատ է դարձել, հիմա նեղ սրտում են ու կարոտում, կայարանն էլ առաջվանը չէ, անաղմուկ է դարձել, ասում են։ Այն ժամանակ ուրիշ էր, գնացքները շատ էին, շատ իմ հայրիկն էր աշխատում, երկաթ գծում էր աշխատում, հերթապահ էր, մի ժամվա ընթացքում 40 գնացքեր վերև ներքև գնում, հիմի տենց չկա, հիմի շատ քիչ են գնացքները, տենց աշխուժեր, մարդիկ ավելի շատ էին, կյանքը եռուն էր այդ ժամանակներում։ Նոր եկած վախտը Թիֆլիսկին ստեղ շուռ եկավ, ում շատ մարդիկ, ծուր, ծմեր, եկան մի քշեր, ուրեմն բոլերից հետ տեղ սարքեցի, էլ չայ, էլ ես եմ ինչ, հիշողական բաներ շատ կա, բայց մեծ սիրով եմ հիշում այդ բոլորը։ Լուսաբացը սկսվելուն պես բնակիչները իրար ձայն տալով հավաքվում են մեկի բակում, մի տան պես են ապրում, սեղանի շուրջ նստում ու հենց այդտեղից էլ սկսվում է անվերջ զրույցները օրվա հոգսերի և աշխարհաքաղաքական թեմաների շուրջ։ Սուրճը կիսատ, առանց համ ու հոտի կլինի, եթե Տիկին Էմայի բանաստեղծությունները պակաս են։ Չեմ ուզում ապրել քեզանից հեռու ու քեզ այցելել իբրև թե մի հյուր, ուզում եմ ապրել հավերժքո գրկում ու չտարապել կարոտից հավով, այրենի եզերքին ապրելից։ Եվ հենց լեռների կանչը, լեռների սերը Տիկին Էմային պետք է տանեին երկրաբանական ֆակուլտետ։ Ապագա երկրաբանը ուսումնառությունը ստանալուց հետո վերադառնում և ընտանիք է կազմում, ինչպես ինքն է ասում, հայրենի եզերքում, հաղպատ կայարանում։ Ասում է, ծնվելով և մեծանալով մի բնակավայրում, որտեղ բնությունը չափազանց շռայլ է, ուղղակի անհնար էր չընտրել այնպիսի մասնագիտություն, որը կբացահայտի բնության զարմանահրաշ գաղտնիքները։ Լեռների հանդեպ հատկապես սերս աշխատանքի ընդունվելու ժամանակ էլ գործարանում աշխատանքի էի ընդունվում, դեղ էլ հարցերին, որ ինչի համար ես գնացել երկրաբանական ֆակուլտետ, ասի լեռների սիրով, լեռների կանչով։ Սիրում է իր մասնագիտությունը, բայց դրանից առավել սիրում է ստեղծագործել սարի, քարի, ձորի, գետի և լեռների մասին, և հենց վերջիններից նկատմամբ ունեցած սերն էլ մինչ օրս այս մարդկանց միավորում ու պահում է այստեղ, ասում է Տիկին Էման։ Սերը, սերը, անսահման սերը, հայրենի եզերքի հանդեպ սերը, նույնիսկ ստեղծագործում եմ, ինձ համար եմ գրում եմ, կարող եմ կանգնել գետի կողքին, ժամերով կարող եմ կանգնել, ոտանավորնել ասել, բնությամբ եմ շատ տարված, ռոմանտիկ եմ շատ, վերին աստիճանի։ Իսկ վերջում իմ զրուցակիցները հավելում են, հարստություններ կան, որ ընդհանուր են լորվաձորի բնակիչների համար, մաքուր զովոթը, սառնորակ աղբյուրներն ու դեպետ գետը, բայց կա մի բան, որ միայն մեզ տեղի բնակիչներիս է պատկանում, լեռների խաղաղությունը, որը բոլոր ցավերի դարման է, ասում են։ Մանանավարոսյան, Դավիթ Թամազյան, Լուրեր, Անկյուն գումարած 3 հեռուստաընկերություն։